որովհետև հայտնիա, որ ամենահին քաղաքակրթությունները աշխարհում, Եգիպտոսն ու Շումերը, սկսվել են 5000 տարի առաջ. Իսկ սա եղել է 7500 տարի առաջ, կրկնում եմ, հզոր և զարգացած աստղադիտարան, այսինքն եղել է բարձր գիտություն։ Ակադեմիկոսի առաջ քաշած տեսությունը սկզբնական շրջանում կասկածի տակ դրվեց։ Սակայն տարիների ընթացքում ավելի և ավելի շատ մասնագետներ համաձայնեցին նրա հետ։ Իդեպ նրա շնորհիվ պրոֆեսոր Հոուքինսը աստղագիտական մեթոդներով հնագույն մոնումենտների թվագրման խոշորագույն մասնագետն աշխարհում հաստատեց Քարահունջի որպես աստղադիտարան լինելու փաստը, ավելացնելով, որ այն ունիկալությամբ տեղ-տեղ գերազանցում է ստում հենջը։ Այստեղ մի խնդիր կա, երբ տարիքի մասին խոսում ենք, քարը չի կարող իր տարիքը ասել։ Քարի տարիքը որոշվում է նրա մոտ գտնվող խեցեղենով, ոսկրանյութով եւ այլն։ Եվ ոսկրանյութը կամ խեցեղենը նյութը կարող է շատ ավելի ուշ ընկած լինել։ Եվ հետո այսպես է, որ կարող է բավականին զարգացում ապրած մշակույթը կանգ առնել, դեգրադացվել, հետո շատ վատ որակով ի հայտ բերի ավելի պրիմիտիվ տարատեսակը, այնուհետև սրա զարգացումը նորից մեկ այլ որակ տա, և մենք այդ միջանկյալը, որը դեգրադացման արդյունք էր, սկսենք համարել ավելի հին։ Իսկ որքան ժամանակ է գործել Քարահունջը։ Ամենաերիտասարդ քարերը գործել են մոտ 2000 տարի առաջ, սակայն այն շարունակապես գործել է 5500 տարվա ընթացքում։ Քարահունջը հաստատում է, որ ավելի քան 7500 տարի առաջ եղել է բարձր զարգացած քաղաքակրթություն։ Ընդ որում հիշենք, որ մինչև 5000 տարի մեզանից առաջ դեռ ոչ մի քաղաքակրթություն գոյություն չի ունեցել ոչ Միջագետքում, ոչ Եգիպտոսում և ոչ էլ այլտեղ։ Հայաստանն իր քարերով երկրի գիրքն է, որով բան են սովորել առաջին մարդիկ. Օսիպ Մանդելշտամ։ Իրականում ինչ կարող էին սովորել 0.5-ից մինչև 3 մետր բարձրությամբ, մինչև 10 տոննա կշռող բազալտե քարերից, որոնք ժամանակի ընթացքում էրոզիայի են ենթարկվել և ծածկվել մամուրով։ Անցքերի ներքին մակերեսը շատ ավելի լավ է պահպանվել։ Աստղային երկինքը դիտելու փոքրիկ լուսամուտները, անցքերը, ունեն 4-5 սանտիմետր տրամագից և գտնվում են հիմնականում քարերի գագաթներից 15-20 սանտիմետր ներքև։ Անցքերը երկու կողմերից կոնաձև լայնանում են։ Ողորկ ասես հատուկ փայլեցված անցքերը պատրաստվել են օբսիդիանի միջուկ ունեցող թրծած կավե գործիքներով։ Հենց քարերի վրա բացված այդ անցքերն են հիմնական ապացույցը, որ քարե այս հուշարձանն աստղադիտարան է։ Եվ նրա բոլոր քարերը եզակի աստղագիտական գործիքներ են, արևը, լուսինը, աստղերը, մոլորակները և այլ երկնային աղբյուրները դիտելու համար։ Հարց է ցակում, թե արդյոք հազարամյակներ առաջ մեր նախնիները գիտեին երկրի առանցքի թեկության անկյան մասին։ Ըստ ակադեմիկոսի, այո։ Քանի որ նրանք կարողանում էին չափել արեգակի բարձրությունը, որոշել ամառային արևադարձի օրը հունիսի 22-ը և չափումներ կատարել ձմեռային կուլմինացիայի օրվա կեսօրին, դեկտեմբերի 22-ին։ Ընդհանրապես զուտ աստղագիտական գիտելիքների մասին, եթե մենք խոսելու լինենք, պետք է ասել, որ Հայաստանում այս տարածքում աստղագիտական գիտելիքները սկսել են տարածվել հենց մի քանի հազար տարի առաջ։
Եվ դա պահպանվել նաև անվանումների մեջ, աստղագիտական անվանումների, որ մենք ունենք եզակի, միայն հայերենում ծնված անվանումներ, մոլորակների անվանումներ, որ համընկնում են հին հունականի հետ, իսկ հույները փոխել են անվանումներ իրենց սրանից 2500 տարի առաջ, ինչպես ենք մենք պահպանել, կամ ով ու միցե վերցե, կամ հենց մոլորակ բառը, այդ տերմինը, չէ՞ որ բոլոր տեղերում օգտագործում են պլանետա, մենք օգտագործում ենք մոլորակ։ Հինգ մոլորակ է հայտնի եղել, և նրանք ունեցել են իրենց հին հայկական անունները. Մերկուրի կայծկլտուն, Վեներա լուսաբեր, Մարս հրատ, Յուպիտեր լուսընթակ, Սատուրն երևակ։ Աշխարի ոչ մի այլ ժողովուրդ չունի մոլորակների այդպիսի վաղեմության ազգային անվանումներ։ Իրեղ են փաստեր, որոնք անընդհատ կարելի է թվել ու թվել։ Հայերս պաշտել ենք նաև համաստեղություններ։ Այդ են վկայում շումերական հին գրավոր աղբյուրները, համոզված լինելով, որ այն ինչ երկնքի վրա է, այն էլ երկրի վրա է։ Ինչ որ երկնքում է, այն էլ երկրի վրա է։ Եվ ես մտած, երբ ես նայեցի քարտեզին, տոպոգրաֆիական քարտեզին, զարմանալի թվաց այդ քարերի այդպիսի դասավորվածությունը։ Ու հանկարծ մտածեցի, արդյոք սա իսկապես չի կառուցված հենց այդ սկզբունքով և չի արտացոլում որևէ մի համաստեղություն։ Ու հենց առաջին համաստեղությունը, որի մասին ես մտածեցի, դա Կարապի համաստեղությունն էր։ Այսպիսով համադրենք Քարահունջի տոպոգրաֆիական քարտեզը Կարապի համաստեղության գծապատկերի հետ։ Տեղադրեցի ուղղակի ապշեցուցիչ համընկավ։ Նմանությունն ակնառու է և անվիճելի։ Միգուցե Քարահունջը կառուցվել է հենց այս համաստեղության նմանությամբ։ Միգուցե։ Սրանք շատ են, ուղղակի շատ են զուգադիպությունները, որպես սրանք պատահական համարենք, դա չի կարող պատահական լինել այսպես զուգադիպություններ։ Անկասկած, աստղադիտարանն իր այժմյան տեսքով մեզ վկայում է Այբուբենի, գրավոր խոսքի առկայության, թվերի, մաթեմատիկայի, ինչպես նաև կայուն պետականության ու կարգ ու կանոնի մասին շատ հազարամյակներ առաջ։ Կա եւս մի հետաքրքիր փաստ. Ստոնհենջից մինչև Գիզա, այսինքն եգիպտական բուրգեր, եւ Ստոնհենջից մինչև Քարահունջ բացարձակ նույն հեռավորությունն է, այսինքն այս երեք հուշարձանները իրար հետ կազմում են հավասարասրուն եռանկյուն։ Իրապես, Քարահունջի եւ այլ հին մոնումենտների միջև նմանության անվիճելի փաստեր կան։ Քարահունջը ոչ միայն արտաքին տեսքով է նման Անգլիայի քարե մեգալիթյան կառույցին Ստոնհենջին, այլև Ստոնհենջն ունի կենտրոնական շրջաններ, քարողիներ դեպի հյուսիս-արևելք, ինչպես Քարահունջը։ Ստոնհենջն ու մեծ բուրգը կառուցված են Քարահունջի լայնության 39.5 աստիճան, մոտավորապես 10 աստիճան տարբերությամբ, ինչը վկայում է, որ հնագույն մոնումենտները կառուցվել են հատուկ ընտրված լայնությունների վրա։ Միթե սրանք պատահական համընկնումներ են։ Շոտլանդիայում կա մեր Քարահունջի պես Քարահունջ, բայց մի 3 անգամ փոքր։ Եվ իմիջայլոց կոչվում է քալե նիշ, այսինքն քարե նիշ, քարե նշան, հայերեն։ Եվ այդտեղ շատ հայերեն բառեր կա։ Այդ կղզին, որը վրա դա կա, կոչվում է Լուիս, այսինքն Լուիս։ Եվ այլը։ Այդ շոտլանդական քարենիշը դրված է Քարահունջից 16 աստիճան դեպի հյուսիս, իսկ 16 աստիճան դեպի հարավ գտնվում է եգիպտական ամենահին արևի տաճարը և աստղադիտարանը ամենահին եգիպտական։ Եվ այլը։ Հիմա գիտեք ինչ, թվերը
Այնպես բան են, եթե համընկնում ասենք երկու թիվ, երեք թիվ, կարելի է ասել եւ որ միգուցե դա պատահականություն է, դե հիմա պատահական համընկել է։ Այո, բայց եթե համընկնում է 20 թիվ, արդեն կներեք, սա օրինակ չափը։ Ի վերջո, ինչ նշանակություն ունի Քարահունջը յուրաքանչյուրիս համար, նախ որպես էթնոմշակութային ժառանգություն, ապա նաև համաշխարհային։ Ինչպես Հայաստանում գտող ուրիշ նաև հուշարձաններ եւ ժառապատկերներ, այնպես նույնը նաև զորացքայինի մասին մենք պետք է կարողանանք պահպանել դա, որովհետեւ իսկապես դա կարելի է մտցնել համաշխարհային ժառանգության, աստղագիտական ժառանգության մեջ։ Այսօր գոյություն ունի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ծրագիր հենց այդ անվանումով, եւ մենք պարզապես պարտավոր ենք մեր ունեցածը պահպանելու համար մտցնել ծրագրի մեջ, ուրիշներին չունեցածն էլ կարողանան պահպանել։ Աշխարհի հնագույն մոնումենտների միջև առկա նմանությունները վկայում են, որ դրանք ունեն մեկ ընդհանուր ձեռագիր։ Քարահունջը դրանցից մեկն է։ Իսկ գուցե Քարահունջը միակ հնարավոր աստղադիտարանը չէ Հայաստանում։ Գուցե տարիներ անց ակնդետ լինենք հերթական ուշագրավ բացահայտմանը։ Մասնագիտական աչքով շատ վստահ չեմ, որ ճիշտ նույն ժամանակաշրջանին էր վերաբերում, այսինքն հազարամյակների վաղեմության հուշարձանների մասն է խոսքը, բայց ուղղակի ոչ մասնագետ աչքով, այնքան որ հիշում եմ, հատակագծում նորից բավական մեծ կիսաշրջան, երևի մինչև մի 40-50 մետր տրամագից ուներ, զորացքարի մա չեմ անում, ինչքան, ես խոսում եմ Բանանց գյուղի, դա Հյուսային Արցախում է, ներկայիս վարչական Դաշկեսանի շրջանն է, ուրեմն Բանանցից հարավ, մոտ 5-6 կիլոմետր հեռավորության վրա, մի ձորով ուրեմն բարձանում ենք, այդ ձորը տեղացիները կոչում են Եկեղեցաձոր, թուրքերը Քրիսադարա, ուրեմն այդ ձորով մինչև Ակունքի շրջանը, երևի իրար վրա մինչև մի 20-25 քար, հսկա ժայռաբեկորներ, շատ-շատ նման, բայց առանց անցկերի, ինչպես զորացքարերն են, ուրեմն անցկեր չունեին այս հնավայրի, բայց հատակագծում կիսա բոլորաձև, շրջանաձև հատակագծի վրա մեծ ժայռի կտորներով, ես որ դա առաջի անգամ տեսա, ուղղակի անմիջապես զորացքարերը միտս եկավ, եւ ուղղակի ինձ համար պարզ էր, որ զորացքարերը այս իմաստով եզակի չէին, ուղղակի երևի մեր հայրենիքը, ոչ թե երևի, այդպես է ստացվում, այնքան էլ լավ չենք ուսումնասիրել դեռ, եւ եթե ով գիտի ավելի լավ ուսումնասիրեն, գուցե այլ զուգահեռներ էլ մի օր կհայտնաբերվեն։ Ի վերջո, ի՞նչ է Քարահունջը եւ ուր են տանում մեզ այս տեղեկությունները։ Քարահունջն ապացուցում է, որ 7500 տարի առաջ Հայաստանում գոյություն է ունեցել զարգացած մաթեմատիկա, տեխնոլոգիաներ, աստղագիտական գիտելիքներ եւ կարգ ու կանոն։ Վերջապես, Քարահունջի եւ այլ հին մոնումենտների միջև նմանության անվիճելի փաստեր կան։ Այսքանը հայտնի է այսօր, 7500 տարի առաջվանից օրս։ Քարահունջը թեև համարվում է ուսումնասիրված քարե մոնումենտ, սակայն շատ ու շատ հարցեր առայժմ մնում են անպատասխան։ Եթե ինձ հարցնեին, թե մոլորակի վրա որտեղ կարելի է ամենից շատ հրաշքներ տեսնել, ես կպատասխանեի՝ Հայաստանում։ Շարունակելով Rockwell Kent-ի միտքը, հնտրենք հրաշքներ այս երկրում։ Ընդամենը մի փոքր տեղաշարժվենք Քարահունջից,
և զմայլվենք ուխտասարի առեղծվածային ժայռապատկերներով։ Հնագույն քաղաքակրթության հետքերն այստեղ դրոշմված են այլ մեկնաբանմամբ։